Բալի ժողով։ Միակ տրակտոր կար գյուղում են էլ, չէ՞։ Կարգուտը ծեծած տեղնա ծեծում։ Մի վիրավորա, չէ՞, մի վիրավոր։ Ոնց է վիճակը։ Մի հատ գյուղը, մի հատ տրակտոր կար։ Շեղ գյուղացին կարգուտ է ծեծ աստեղն է ծեծում։ Հա, գիտեմ, մենք է մեր տրակտորն էր ափսոս։ Շեղ գյուղը մնաց առանց վարուցանք։ Եվ կալ ծաղ սաղ չէ։ Սաղ կոդրել այս սաղ։ Կանգնած այղը տրակտորը, թե ընթանալուս։ Մարդը գրմեր դաշտ չէ։ Մեկ էլ են զրովեցնա չէ։ Մեկ էլ են զրովեցնա։ Ես հանդիպակաս կանած զրովեցնա, չէ։ Հեղշ տրակտորը սյո, կցելու բանա, ինչ պլյան ես հեղշ գյուղացին, բտի են մաթո սաղայնման գորասը Սիմոն արդը մնաց, հմի էտա, հեղջը ինչ պտի անի, ապան էդ իչքան պող պտի տա, որ էդ մարդը տրակտորը սարքի։
Իս տրակտորը, իս տրակտորը ո՞նց եմ դզելու։ Չէ, Հարությունյան։ Տրակտորն է, դա ափսոս էլի։ Սրա զապչաստը կա, նրանից չկա զապչաստ էլի։ Նրա զապչաստը դժվար է ճարել է։ Մենեցե որ պահին միրան գրկի։ Գրկի դա էլ։ Չէ։ Բայց այս տրակտորը ո՞նց են դզելու։ Chilni, chilni.
Karşıydı. Şöyle al. Karşı kavak piran, çe. Karşı kavak piran. Özel zamanı şurada verin sidra. Çe, çıkıp bir. Namaz kaç, namaz. Çıkıp şu ne, adam iki yer karalı. Tole kaşı. Karşı sıkala. Tom iki yer karalı. Kavak şurada kapiran. Çıkıp elin ne münasi. Ama bir dakika bakalım, kısakasını tanıyım. Joğun can herru. Herru öyle het het aktı het het. Herru herru ara herru. Het het het. Kaşma tanı çe. Lehet. Ne kaşma çe? Ay
Ողջույն։ Ռոյետան, եկրելո մտերա պանիշկե, մի հատ Հրակտրը հանեք կող շարկացանը կապենք տանենք նվեր, Հաշեսյանի վրա տտ բանը շարկացանը կապենք տանենք, դոր տրակրը տյանքը տանենք։ Հաչի մի անգամ շեսում, ապեսո։ Հաչի մի անգամ շեսում, ապեսո։